Դե մի նորից բլբլա։ Հələ դու բլբլա նոր ես։ Ես երեխեքի վրա ամաք չունեմ, չեմ պահել։ Դու։ Ասես բռնել վրա։ Հա, ասում եմ ես երեխեքին չեմ պահել, դու պահել ես, աբո։ Այո։ Դե ասա, ոնց ես պահել, ասա։ Տալել եմ մանկապարտեզ, լողացրել եմ, հագցրել եմ, մեկ-մեկ էլ կերցրել եմ։ Էլ ինչ ես ուզում։ Չէ, ասա, ոնց էիր կուրս տալի։ Քեզանից էի սովորել։ Դե պատմե, խոսա, բլբլում էի։ Ինչ որ Ասում էիր երեխեքին ես եմ պահել, Այն այն ֆունկցիաները, որ մտնում են պահելու մեջ, ասեցի։ Իսկ կուրս տալը Դե ինձ թվում է դու ոչ մի ֆունկցիա չես կատարել, արա։ Ես ինչ որ տղամարդուն վերաբերում է ֆունկցիա, կատարել եմ։ Իսկ դու բոլորովին չես կատարել, ասա։ Դու ինձ մի թեմա նրա, դու ես քեզ եմ զապիս անեմ։ Դե ես ինչ որ պետք է ասեցի։ Հետո ասում ես ինչ ես արել, ընդունել ես տվել, ինչ ես արել։ Այո։ Ինստիտուտի հարցերը դու ես լուծել։ Արայիկին ես եմ ընդունել տվել։ Մանկապարտեզ դու ես տարել։ Մանկապարտեզ միշտ ես Բա եմ դպրոց միշտ։ ով ա տարել։ Դպրոց իրանք են գնացել, էդ էլ պիտի ես տանեի։ Ուրեմն դու մանկապարտեզն ես տարել, ինստիտուտի հարցն ես լուծել, դպրոցն էլ իրանք են գնացել ու էլ ուրիշ ոչ մեկը չի խառնվել, հա, Դպրոց դրանց իրանք գործին։ Էլ ինչ տեսակից պիտի խառնվի։ Հա։ Խառնվել են, Լվացք իհարկե բան խառնվել։ արել ես, աբո դու։ Լվացք չէ։ Ճաշ եփել ես։ Չէ։ Բա էլ ինչ ամաք ունես, հələ մեկ-մեկ թվի։ Ուրեմն լվացք էլ պիտի անեի։ Պրավից բան, բազարից։ Անպայման, բա։ Հետո Պրավից բանը բերել ես դու։ Բազայից միշտ ես եմ գնացել բերել։ Միշտ։ Սմետան, հա, տվարոկ, կաթ։ Տան, տվարոկ, կաթ, մածուն։ Դու բերել ես, դու կերել ես։ Բազայից էլ բերել եմ միրգ, տանձ, խնձոր, ձմերուկ, խաղող, միշտ էլ եմ բերել։ Էդ մեկ-մեկ, հա։ Չէ, միշտ։ Քանի մինչև ես հիվանդությունս, ես երկարատև հիվանդության ժամանակ չկարողացա այդպիսի գործերով զբաղվել։ Ուրեմն դուրս է գալիս, տան լուծը քու վրա եղել։ Հիմնականում այո, իհարկե, հիմնական տան լուծը պապայի վրա է։ Էլ ինչ կասես, ասա։ Էլ ինչ ասեմ։ Էս ինստիտուտի ուսման պրոցեսում բան շատ չարչարված կլես դու։ Իսկ երեխեքն ինչի պիտի անեն, որ ես չարչարվեի, խո ես նրանց տեղ չէի սովորելու։ Խոսա էլի մի քիչ, հենց դողալով ես խոսում։ Ինստիտուտում նրանք սովորում են, ես ինչ պիտի անեի ինստիտուտում։ Իսկ մանկապարտեզում ինչ էիր անում։ Մանկա Դաստիարակչուհիների բաների։ Դաստիարակչուհիների հետ գործ չեմ ունեցել, բայց տարել եմ, շորերը հանել եմ։ Դաստիարակչուհու։ Չէ, երեխան առաջ որ տանում է, դեռ դաստիարակչուհի չկար։ Հավաքարարներին, հա։ Չհավաքարու էլ չկար։ Դաստիարակչուհին մեր շենքից է, գիտես, չէ՞։ Չէ, չեմ։ Հա, գիտեմ։ Ես որտեղից իմանամ։ Բայց մանկապարտեզի էս մինչև մեր նա մանկապարտեզը։ Որ իր հետ գնացինք, հա, թե դու չկա։ Էս մեր հինգերորդ պատերազմը ինչ է, մի հատ բարալիկ տիկին կա։ Անուն ինչ է, չեմ։ Էս մանկապարտեզի վարիչը։ Էն ծովափից հետը տահագին միրգ բան էիր բերել, չէ՞։ Ծովափից միրգն ինչ եմ բերում, օրինակ։ Շոր, բան, երեխեքի համար։ Խոսքդ մի փոխի, երեխան պահելու մասին է մեր զրույցը, այդ մասին խոսանք։ Թե ծովափում ինչ եղել, ինչ եղել։ Ուրեմն կարող է ինչ էլ ա եղել, խաբար չես անում։ Չէ, ինչ պիտի լինի, դեռ լողացել եմ, հետո Ոտդ ով կծեց, աբո։ Ոտս մի հատ ասա։ Ռիժայա ասա։ Հա, այդ քուրդ ա, թե թուրք ա։ Չեմ իմանում, ազգություն չհարցրեցի։ Այդ ոնց ա, հրաչիկին չկծեցին, քեզ կծեցին։ Հրաչիկին էլ են կծել, չես իմացել, չէ։ Դել ոնց են կծել հրաչիկին։ Ուժեղ են կծել հրաչիկին, հա, ոտքն էլ ուռա, բա չէիր իմանում։ Բա այդ ոնց ա, որ ձեր տնեցիներն երկու ամիս ջարմա են քաշում, իսկ հրաչիկի կնիկը տեղից ժաժ չեկավ։ Նա կնիկն էլ իրանց տանն ա ժաժ գալի։ Տարի կոնսուլտացիան եք, թե դու ոնց էիր երեխեքին պահում, այդ միացնեմ մի հատ ձայնագրվի։ Այն որ ասում եք երեխեքին պուճուր ժամանակը պահել եմ, Հա, կերակրել եմ։ Չէ, այդ չգրվեց, չէ, ջնջվեց։ Խի։ Ես իմ խի։ Այն որ դու ասում էիր կերակրել եմ, երեխեքին գիշերները պահել եմ։ Հա, դե կա էլի։ Չէ, չէ, դու քու բերանով ասա, որ հետո չասես, դու ես խոսացել։ Այդ կա էլի դե բա գրեց։ Չէ, չի գրել, այն որ ասում էիր ես երեխեքին կերակրել եմ։ Ես էլ որ ասի Ուրեմն քո ասածն էլ չի գրել։ Իմ ասածն էլ չի գրել, ես էլ որ ասեցի, դու որ կերակրել ես, պահել ես։ Մի հատ քո ասածը գրեմ։ Չէ, լսի, որ դու ասում ես պահել եմ, կերակրել եմ, կուշտ եմ տվել երեխեքին։ Հələ մի հատ բանը կրկնի, որ ես երեխանց չեմ պահել, երեխան։ Ես երեխեքին, ես երեխեքի վրա գրում ա, գրում ա, ես երեխեքի վրեն ամակ չունեմ, շատ չեմ պահել։ Պահել ա իմ մերս։ Հա, իմ մերը, իմ կնիկն ա պահել։ Հա, ես տեղյակ չեմ բոլորը։ Հա, ես տեղյակ չեմ, իրանց մեծացել են երեխեքը։ Մի հատ ցույց տնամ, գրել ա։ Գրել էլի, հետո կմիացնենք էլի, այդ այսքան տեղը խում պարապ չի գնում։ Մտածում ա, այնա, գրում ա։ Հիմի հա, հիմի դու ասա, դու ոնց ես կուրս տվել երեխեքին։ Քեզանից սորվել էլի, դու ինձ ասեցիր ոնց են տալիս։ Չէ, դու ասում ես պահել եմ, կուրս եմ տվել։ Պահել եմ, բա ինչ է, խոսք է մի։ Տակի պլյոնկը փոխել եմ, ասա, դե ասա։ Տակի պլյոնկը ո՞րն է, տակի շորերն էլի, շորերը փոխել եմ։ Շորերը, պլյոնկան ինչ գործ ունի դրա հետ, արա, է։ Դե, Քո երեխեն պլյոնկայով չի գնում բանը, մանկապարտեզ։ Բա ինչ ես արել դու, լավ, ոնց ես պահել։ Պահել եմ էլի։ Այնց քշերները վեր ես կացել, լայ լայ բայ բայ երգել ես։ Լայ լայ եմ էլ երգել եմ, բա որ քնեն։ Որ Մեկ-մեկ էլ իրանք են երգել, ես եմ քնել։ Որ երգն ես երգել, որ երեխեքդ քնեն։ Հե՞։ Էն փիսո միսոն երգել ես։ Դե խոս է արա։ Հերիք ա, լավ է։ Վախում ես, հա, արդեն։